ճակատամարտը մարտը դա հոգիների պատերազմ էր, հաղթեց հայերի հոգին։ Միահամուռ ուժերով մենք կարող ենք անկախ լինել եւ միշտ կհաղթենք։ Հաղթանակին հասնելու համար տոկուն կամք է պետք եւ կամային ուժեղ հատկանիշներ։ Մահը ժամանակավոր է, նաեւ կյանքն է ժամանակավոր։ Ավարայի ճակատամարտը հայոց պատմության ամենափառավոր էջերից է։ Տարերի ընթացքում այն քաջություն եւ ուժ է ներշնչել հայերին ամենադժվար եւ հուսահատ ժամանակներում։ Հայ ժողովուրդը մարտի ելավ օտար բռնակալի դեմ եւ հերոսաբար կռվեց իր ազատության եւ անկախության համար։ Կռվեցին հասարակության բոլոր խավերը, շինականից միջև հոգեվորական։ Ըստ պատմաբանների, ավարայը հայերի համար ռազմական պարտություն է, բարոյական հաղթանակ։ Հայոց արշակունների թագավորության անկումից հետո Հայաստանը մնում էր բացարձակապես աննվաճ։ Նա պահպանեց իր նախարարական ինքնավարությունը, եկեղեցին, կրոնը, ահա սա էր, որ խոցում էր պարսից թագավորին։ Նա իր պաշտոնյաներից դեն շապուհին ուղարկեց Հայաստան մարդահամար կատարել։ Հարկվեցին բոլոր խավերը եւ ժողովուրդը դժգոհեց։ Այդ դժգոհությունը համազգային բնույթ ուներ, որպեսզի դիմադրական կորովը կոտրի մեր ժողովրդի։ Հասկերտը հայոց այրուձին ուղարկեց պահ կոչված գիրճ, միր ներսեին ուղարկեց Հայաստան հավատուրացության առաջարկով։ Հայ հոգևոր առաջնորդները, նախարարները հավաքվեցին Արտաշատ քաղաքում եւ միական որոշում ընդունեցին, որ երբեք չեն համաձայնվի այդ առաջարկի հետ։ Հասկերտ երկրորդը պահանջեց հայ նախարարներին, որպեսզի ներկայանան Դիզբոն, իր մայրաքաղաքը։ Այնտեղ մեկնեցին 10 հայ նախարարներ, այդ թվում Հայաստանի մարզպան Վասակ Սյունին, սպարապետ Վարդան Մանուկյանը եւ ուրիշներ։ Նրանց առաջարկվեց հավատուրացություն, հակառակ դեպքում սպառնում էր մահավճիռը։ Նրանք ստիպված ընդունեցին այդ առաջարկը եւ Հասկերտը 700 մոգերու մի զորագնդի հետ նրանց ուղարկեց Հայաստան։ Սակայն հազիվ էին նրանք մտել Արարատի ծաղկոտն գավառի անգղ բերդաքաղաք, երբ ժողովուրդը Ղևոնդ երեցի շանթահարող քարոզներով ոտքի ելավ եւ մահակներով լավ ծես տվեց նրանց։ Վարդանը տեղեկացավ, որ Պարսից զորքերը շարժվում են դեպի Հայաստան եւ մտել են Հեր եւ Զարևան գավառները։ Նա մի զորաջոկատ ուղարկեց առանձար ամատն ու գլխավորությամբ, որպեսզի հետախուզի եւ պարզի պարսի զորքի նպատակները արշավուղին։ Եվ պարզելուց հետո նա զորքը շարժեց պարսի զորքի ընդառաջ։ Պարսիկները հասան Վասպուրականի արտազգավառ եւ զորքը տեղակայեցին Տղմուտ գետի աջափին, Ավարայր դաշտի ամբողջ երկայնքով։ Վարդան Մանիկոնյանի նպատակը պաշտպանական մարտերն են եւ այն էլ ակտիվ պաշտպանությունը։ Նա հույս ուներ թշնամուն հյուծել մանր ընդհարումներում, նահանջել երկրի խորքերը, ամրանալ դերթերում։ Նա թշնամու կենտրոնի դիմաց ստեղծեց հայոց զորքի ուժեղ կենտրոն։ Եվ այդ կենտրոնը բախվեց պարսից զորագնդերի հետ։ Այստեղ զոհվեց Վարդան Մանուկյանը։ Իհարկե պարսիկների ուժերը անհամեմատ ավելի շատ էին։ Նրանց զորքը 180,000-ից ավելին էր։ Հայոց զորքը Եղիշեն հաշվում է 66,000, բայց այդ 66,000-ից հազիվ 20,000-ն էին մարտունակ, մարտերում կովված զորագնդեր։ Պարսիկները չնայած ունեին նաև 13 մարտական փղեր, այնուամենայնիվ նրանց կորուստները ավելի մեծ էին։ Նրանք կորցրեցին
3544 զինվոր ըստ Եղիշեի եւ Փարպեցու տվյալների։ Ճակատամարտը դա հոգիների պատերազմ էր։ Հաղթեց հայերի հոգին։ Ինչու ներկայանում այդ հաղթանակը։ Նրանում, որ զրադաշտական կրակը իզորու չեղավ հաղթել քրիստոնեական խաչին։ Դժվար է պատկերացնել բանակը առանց հետևակի։ Հետևակը համարվում է ցամաքային զորքերի ամենահին տեսակը։ Ներկայումս համազորային մարտի ողջ ծանրությունը ընկնում է հետևակի վրա։ Հետևակը պետք է կարողանա պաշտպանել սեփական տարածքը, պարտության մատնել հակառակորդին և տիրանալ նրա տարածքին։ Խաղաղ պայմաններում նույնպես հետևակայինի առօրյան խիստ ծանրաբեռնված է։ Զորամասը հիմնադրել են արդեն նախին խորհրդային միության բանակի բազայի վրա, ունի բավականին երկար մարտական ուղի, մասնակցել է մեծ հայերենական պատերազմին։ Զորամասը մասնակցել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտերին, ցել է մեծ հաջողություններ։ Զորամասի հրամանատարի հրամանը հիման վրա կազմակերպումը պահակային ծառայությունը Զորամասում, դրա հետ միասին կազմակերպումը ծառայությունը գումարտակներում, որը գտնվում են սահմանամերձ գոտում։ Աճախակի և համաձայն հաստատված գրաֆիկի գնդի հրամանատարի կողմից և իր տեղակալների հետ ստուգվում է ծառայության, պահակային ծառայության կազմակերպումը։ Ես ցանկանում եմ, որպեսզի բոլոր հայ որդիները գան ծառայության և հստակ ծառայեն հայոց բանակում։ Տարվում են մարտական և հրաձգային աշխատանքներ, որպեսզի մարտում և հրաձգության ընթացքում անձնակազմը կարողանա կայուն և հստակ գործել։ Նախատեսված է հակառակորդի կենդանի ուժի վերացման համար, ինչպես նաև դիպուկահարներին, նռնական հետորդներին, գնդացրորդներին։ Զինվորները մարտի ընթացքում և մարտական հերթափոխի ժամանակ կարողանան լինել անսասան, կայուն և զգոն։ Սա մեխանիկական նշանոցն է, սա օպտիկական նշանոցն է։ Ուրեմն մեխանիկական նշանոցով հրացանին թույլ է տալի կրակել դիպուկ կրակ վարել մինչև 1200 մետր, իսկ օպտիկական նշանոցով մինչև 1300 մետր։ Ուղղակի ցանկություն պետք է լինի բոլորի մեջ, որպեսզի կարողանանք պաշտպանենք մեր ազգը և անկախ լինենք բոլորից։ Միահամուռ ուժերով մենք կարող ենք անկախ լինել և միշտ կհաղթենք։ Արցախյան հերոսամարտը վերստին փառավորեց հայոց ռազմի պատմությունը։ Քոչորի ավերելու բնազդը բախվեց հայ ռազմիկի անկոտրում ոգու հետ, և թշնամու հայաջինջ արշավանքը վերածվեց խայտառակ փախուստի։ Հոխորտալից արկածախնդրությունը ի վերջո հանգեցեց միանգամայն օրինաչափ հետևանքի ադրբեջանական բանակի ռազմական աղետին։ Դեռ շատ հին ժամանակներից
հաղթանակին հասնելու գրավականներից, հիմնակարերից մեկը դա զինվորի հոգուկայունությունն է։ Ինչ ասել է հոգուկայունություն։ Հոգուկայունությունը դա մի շարք գործոնների նկատմամբ հոգեկան ճիշտ ընկալումն է, որի ժամանակ զինվորը ադեկվատ կամ համապատասխան մտածելակերպ, համապատասխան գործողությունները դրսևորում։ Էքստրեմալ իրավիճակներում շատ հաճախ մարդիկ ընկնում են տարբեր բացասական հոգեվիճակների մեջ, ինչպիսիք են վախը, խուճապը։ Մարդիկն անցնում է հոգեկան և ֆիզիկական մեծ փորձությունների միջով։ Այդ փորձությունները հաղթահարելու համար և ընդհանրապես հաղթանակին հասնելու համար տոկուն կամք է պետք և կամային ուժեղ հատկանիշներ։ Բայց կա մի հոգեվիճակ, որը կարող է իջիկանել հաղթանակին հասնելու բոլոր հնարավորությունները, դա խուճապն է, որը գերաճած վախի, որը մարդու գիտակցությունից դուրս գալով անցնում է նրա անգիտակցական ոլորտ, և այդ գերաճած վախը դառնում է կենթանական վախ կամ, ինչպես ասում են, սարսափ, դրա երկարաձգումը բերում է խուճապի, և այն իրենից ներկայացնում է մի հոգեվիճակ, որի ժամանակ մարդն ինքնին կորցնում է բանականությունը, մարդական իրավիճակում գործում է ոչ ադեկվատ և ընդհանրապես մարդական խնդիրը նա չի կարող կատարել այդ պարագայում։ Տագնապալի հոգեվիճակն առաջանում է այն դեպքում, երբ սպառնացող օբյեկտը հայտնի չէ, և մարդական պարագայում այդ դեպքում ինֆորմացիոն վակումը լրացվում է ասեկոսություններով, որը ահագնացնում և ուժեղացնում է մարդու տագնապային հոգեվիճակը, ուղջացնելով հակառակորդի որակները։ Խուճապը կանխելը շատ դժվար է, միայն շատ տաղանդավոր զորավարներ, ինչպիսին Սուվորովներ, որ պատմության մեջ ոսկե տառերով գրվել է, որ կարողացել է խուճապը կանխել տվյալ պահին, խուճապն անհրաժեշտ է կանխարգելել, մինչև այն առաջանալը։ Խուճապի ամենակարևոր հատկանիշներից մեկն այն է, որ ցանկացած սուր վարակիչ հիվանդությունից արագ է տարածվում անհատից ստորաբաժանում, ստորաբաժանումից միավորումներ։ Մեկ դեպք կարող եմ հիշել, երբ ընդամենը 10 ժամվա ընթացքում ազատագրվեց մոտ 10 գյուղ, և զինվորական, բավական փորձ ունեցող զինվորական զարմացած հարցրեց, թե ինչն է պատճառը, որ այդպիսի բան պրակտիկայում չի լինում մոտ 15-16 կիլոմետր այդքան ժամանակում անցել եք ու գյուղեր գրավել, դրա հիմնական պատճառը հենց դա էր, հակառակորդի կողմից խուճապը, որը նրանց դիմադրությունը հիմնականում առաջին գյուղում էր, իսկ մնացած գյուղերում այդ խուճապը կոմուլյացիա առաջացնելով առանց որևէ բանի, առանց դժվարությունների, առանց պաշտպանվելու հանձնեցին մնացած գյուղերը, քանի որ մենք նրանց կրնկնակող գնում էինք։ Պատճառը միայն դա էր, նաև պատճառ էր մեր բնատուր, մեր հրամանատարների բնատուր հակառակորդի վերաբերյալ հակառակորդի հոգեբանության իմացությունը։ Հայրենիքի պաշտպանության Սուրբ գաղափարը շատ հին է։
հայ իրականության մեջ։ Ըստ էության, հենց հայրենիքի պաշտպանության դրվագով էլ բացվում է հայոց պատմությունը։ Այն արծարծվել է բոլոր ժամանակներում, անդրադարձել են բոլոր պատմիչները, Խորենացուց մինչև Եղիշե ու Փարպեցի։ Եղիշեն հայրենիքի պաշտպանության գաղափարը եւ հայրենիքի սերը հասցնում է պաշտամունքի աստիճանի, որը բյուրեղանում է հետեւյալ արտահայտության մեջ. Մահ ոչ իմացյալ, մահ է, մահ իմացյալ անմահություն։ Մահը ժամանակավոր է, նաև կյանքն է ժամանակավոր, եւ այդ ժամանակավոր կյանքի մեջ մենք ունենք մի հակառակորդ, չար, որ արարիչի հակառակորդն է, որ ատում է մեզ։ Եվ Հիսուս ասել է, որ չեք ունենալու հանգիստ կյանք այս երկրի վրա, այլ սա մշտական պատերազմ է։ Իհարկե պատերազմները կազմակերպում են թե անհատի մակարդակով, թե ընտանիքների, թե ազգերի, թե պետությունների, թե ժողովուրդների միջև պատերազմ։ Եվ այդ պատերազմի ժամանակ մեր հակառակորդն են բոլոր նրանք, ովքեր ատում են փրկչին, ովքեր չճանաչելով Քրիստոսին կամ անտեղյակ լինելով ճշմարիտ Աստծուց, նրանք հակառակվում են, հակադրվում են Աստծուն ու միանում են չարի բանակին։ Եվ հպարտացած թշնամին հավաքում է իր բանակը։ Ումից է հավաքում? Բոլոր կռապաշտներից, բոլոր հեթանոսներից, կախարդներից, վհուկներից, բոլոր չար զորությունների առջև խոնարհվողներից, սատանայի կամակատարներից, եւ այդ դևերը փորձում են համոզել մարդկանց, նրանք փորձում են նրանց մտափոխանել, նրանց հոգին շեղել ճշմարիտ արարչից եւ առաջնորդում տանում են դեպի պղծություն, դեպի կորուստ։ Անգամ պատերազմի ժամանակ, ձիրավիճակատամարտի ժամանակ, երբ Ներսես մեծ կաթողիկոս աղոթում էր, նա ձերքերը բարձրացնում էր վեր, խնդրում էր Աստծոց օգնություն, եւ քանի ձերքերը բարձրացրած էր, աղոթքի զորությունը գործում էր, հաղթում էին հայկական եւ հունական բանակները։ Նույն ձեւի գիտենք ավարարի ճակատամարտի ժամանակ, ինչպես Ղևոնդ երեցը եւ հայր Սուրբ հոգեւորականները մասնակցում էին այդ ճակատամարտին, մասնակցում էին նաեւ Սարդարաբադի ճակատամարտի ժամանակ հայոց հոգեւորականները։ Իհարկե շատ դեպքեր են եղել, երբ նախքան պատերազմը սկսելը տվյալ պատերազմող պետության ղեկավարը կանչել էր քուրմերին, կախարդներին, վհուկներին եւ առաջադրանք է տվել, որպեսի հոգեվոր զենքերով, հոգեվոր միջոցներով նվաճեն այդ տարածքը, պարտության մատնեն այդ մարդկանց հոգով։ Եվ երբ նրանք հանդիպել են հակառակորդին, այսինքն Քրիստոսի նվիրյալներին, ճգնավորներին, աղոթողներին, նրանք նահանջել են, գնացել եւ հետ են դարել, ասել են, գիտեք, մենք չենք կարող այս տարածքը հոգով մտնենք, որտեղ այնտեղ մի հզոր պատ կա, աղոթքի պատ, խաչով զորացած պատ, եւ պատահական չի, որ բոլոր Աստված ատիած իշխանությունները առաջի հերթին փորձել են ավերեն քրիստոնյական տաճարները, մեր վանքերը։ Գյուլիստանի պայմանագրից առաջ, ստորագրելուց առաջ, Արցախի տարածքում գործում էր մոտ 1800 եկեղեցի ու վանք։ Գյուղեր են եղել, որ ունեցել են մի քանի եկեղեցիներ, անգամ մեծ են եղել, եւ շրջակա տարածքներում էլ սրբավայրեր են ունեցել։ Ուրեմն չարի զորությամբ, չարից դրթված, նախ առաջինը վերացրել են Գանձասարի կաթողիկոսությունը, շինել են մետրոպոլիա ցարական այդ կարգերի ժամանակ, եւ հետագայում արդեն վերացրել են եւ Գանձասարի վանքը, ասինքն դադարացրել է գործել, վանքի շինությունը չեն քանդել, ուղղակի վերացրել են հոգեվորականներին, սպասավորներին, եւ այդ 1800 գործող եկեղեցիներից ու վանքերից 30-ական, 40-ական թվերին արդեն Արցախը պաստորեն զինաթափ արված էր։ Իսկ հիմա, երբ հնարավորություն եղավ հայ զինվորը, հայ մարդը նորից հայանա, նորից Աստծո պատկեր դառնա, նորից վերադառնա իր արարչին եւ նրա զորությամբ արդեն ապրի, գործի, որտեղ չպիտի մոռանանք, որ սա Հայաստան է, այսինքն Աստծու պատկերով ստեղծած մարդու կացարանն է,
թող Աստված մեզ բոլորիս էլ ուժ, կարողություն, զորություն, հավատք ու վստահություն առ Աստված եւ արարիչ պարգևի, որ մենք կարողանանք Աստծով խորհենք բարին, խոսենք ու գործենք, որպեսզի արժանանք Աստծո ողորմությանը։ Վախը Ձեր հավատության նշան է։ Ձեր հավատությունը մերժենք մեզանից։ Նրա հետ թող վախն էլ փախչի մեր մտքերից։ Եթե հասել է ժամանակը մեր կյանքը սուրբ մահով ավարտելու, ընդունենք ուրախ սրտով, միայն թե արիությանն ու քաջությանը վախ կոտություն չխառնենք։ Վարդան Մամիկոնյան.